Հանդա, ալ։ Ողջույն, հարգելի հետևորդներ։ Այսօր կրկին սուշիի օր է եւ կրկին ձեզ հետ ես եմ Լիանան։ Այսօր մեր անցորդներին կներկայացնենք մի քանի փաստ սուշիի մասին, կհարցնենք նրանց, արդյոք իրենց կարծիքով դա ճիշտ է, թե միֆ, կներկայացնենք նաև մեր լավ գործընկերոջ Սուշի Զենի նոր տարբերանշանը եւ իհարկե կհյուրասիրենք Սուշի Զենի թարմ եւ համեղ սուշիները։ Գնացինք։ Սուշի սիրում եք։ Այո։ Ես ձեզ հիմա մի քանի փաստ կասեմ սուշիի մասին, իսկ դուք ասեք ինչ եք կարծում, ճիշտ է, թե միֆ։ Այո։ Գնացինք։ Սուշին ճապոնական ֆաստ ֆուդ է։ Այո։ Սուշին միշտ մատուցում են սոյայի սոուսի հետ միասին։ Ճիշտ է։ Սուշիի մեկ կտորը ընդունված է ուտել միանգամից։ Ճիշտ է։ Սուշին անպայման ուտում են փայտիկներով։ Այո։ Սուշին պետք է պատրաստեն հենց մատուցման օրը։ Այո։ Շնորհակալություն։ Դե իսկ Սուշի Զենի թարմ եւ մատչելի եւ իհարկե գեղեցիկ փաթեթավորմամբ տեսականին առաջարկում է Սուշի Զենը։ Ծանոթացեք Սուշի Զենի նոր տարբերանշանին։ Բարի ախորժակ։ Սուշի սիրում եք։ Այո։ Դե հիմա ստուգենք ձեր գիտելիքները սուշիի վերաբերյալ։ Սուշին ճապոնական ֆաստ ֆուդ է։ Այո։ Սուշին անպայման մատուցում են փայտիկներով։ Այո, պետք է արած արած պատիկեր անես։ Սուշին պատրաստում են հենց մատուցման օրը։ Այո։ Սուշիի մեկ կտորը պետք է ուտել միանգամից։ Նայած ինչ բերան է ունի։ Սուշին միշտ մատուցում են սոյայի սոուսի հետ։ Կարաս տարբեր սոուս օգտագործես, բայց սոյովի սոուսը ինքը կլասիկա է։ Հասկացա ձեզ, շնորհակալություն։ Դե իսկ սուշիների թարմ, համեղ, գեղեցիկ փաթեթավորված լայն տեսականին ներկայացնում է Սուշի Զեն ընկերությունը։ Ծանոթացեք Սուշի Զենի նոր տարբերանշանին։ Փորձեք, հետո կասեք համեղ էր թե ոչ։ Okay։ Անտիր, շնորհակալություն ձեզ նույնպես այսպիսի օր։ Հաջողություն։ Ինչպես է այսօր ձեր տրամադրությունը։ Հոյակապ։ Հոյակապ։ Չեմ էլ կասկածում, արևոտ եղանակ է։ Սուշի սիրում եք։ Սենց, որ ասեմ շատ եմ սիրում, չէ, բայց չեմ հրաժարվի։ Լավ, իսկ սուշիի մասին ինչ որ բաներ գիտեք երևի։ Մի քիչ կարող եմ։ Ոչ այնքան, ստուգենք ձեր գիտելիքները։ Եկեք։ Եկեք, գնացինք։ Սուշին ճապոնական ֆաստ ֆուդ է։ Այո։ Սուշին միշտ մատուցում են սոյայի սոուսի հետ։ Այ երևի հա։ Սուշին ուտում են միայն փայտիկներով։ Դե ես փայտիկներով չեմ ուտում, բայց ես տրադիցիոն երևի փայտիկներով է։ Սուշիի մեկ կտորը ընդունված է ուտել միանգամից։ Այո։ Եվ վերջինը, սուշին անպայման պատրաստում են մատուցման օրը։ Այո։ Շնորհակալություն։ Դե իսկ սուշիների թարմ, համեղ, գեղեցիկ փաթեթավորմամբ եւ մատչելի տեսականին առաջարկում է մեր լավ գործընկերը Սուշի Զեն ընկերությունը։ Ծանոթացեք Սուշի Զենի նոր տարբերանշանին։ Փորձեք եւ ասեք, համեղ է թե ոչ։ Հեսա փորձեմ։ Ձեր դեմքից տեսնում եմ, որ համեղ է, ճիշտ է։ Ճիշտ է։ Իսկ կպատվիրեք էլի սուշի Սուշի Զենից։ Միա, եթե առիթ լինի ինչ-որ տենց հավաքվենք, երևի կպատվիրեմ։ Շնորհակալ եմ ձեզ շատ ու մաղթում եմ հաճելի օր։ Մերսի շատ։ Ինչպե՞ս եք այսօր։ Լավ, հիասքանչ, դուք։ Ես նույնպես շնորհակալ եմ շատ։ Սուշի սիրում եք։ Այո։ Հիմա փորձենք ստուգել ձեր գիտելիքները սուշիի մասին, լավ։ Լավ։ Գնացինք։ Սուշին ճապոնական ֆաստ ֆուդ է, ճիշտ է թե միֆ։ Ֆաստ ֆուդ չի։ Սուշին միշտ մատուցում են սոյայի սոուսի հետ։ Ոչ միշտ։ Սուշիի մեկ կտորը ուտում են ամբողջությամբ։ Այո։ Սուշին միշտ մատուցում են փայտիկներով եւ ուտում են նույնպես փայտիկներով։ Այո։ Սուշին պետք է պատրաստել հենց մատուցման օրը։ Այո, այո։ Շնորհակալ եմ։ Դե իսկ սուշիների լայն տեսականին առաջարկում է մեր լավ գործընկեր Սուշի Զենը։ Ծանոթացեք Սուշի Զենի նոր տարբերանշանին։ Դե, տեսնենք համեղ է թե ոչ։ Դուբլ երկրորդ։ Փաստորեն դուք գիտեիք, որ սուշին պետք է ուտել ամբողջական կտորով։ Դե ինչ, շատ շնորհակալություն, ձեզ լավ օր։ Հուսով եմ սիրում եք, չէ՞ սուշի։ Այո։ Դե ինչպես կարելի է չսիրել սուշի։ Ուրեմն ես ձեզ մի քանի փաստ եմ ասում սուշիի վերաբերյալ, իսկ դուք ասում եք ճիշտ է թե միֆ է, լավ։ Շատ լավ։ Գնացինք։ Սուշին ճապոնական ֆաստ ֆուդ է։ Միֆ է։ Սուշին անպայման մատուցում են սոյայի սոուսի հետ։ Միշտ չէ։ Սուշին պետք է ուտել մեկ կտորը միանգամից, ամբողջովին։ Ճիշտ է։ Սուշին անպայման ուտում են փայտիկներով։ Այո։ Եվ վերջինը, սուշին պետք է պատրաստեն հենց մատուցման օրը։ Այո, միանշանակ։ Շնորհակալ եմ ձեզ շատ։ Դե ինչ, իսկ սուշիների թարմ, համեղ, լայն տեսականին առաջարկում է Սուշի Զեն ընկերությունը, մեր լավ գործընկերը։ Ծանոթացեք Սուշի Զենի նոր տարբերանշանին։ Դե ինչ, բարի ախորժակ, հետո կասեք համեղ էր թե չէ։ Շատ համեղ է։ Շատ համեղ է։ Շնորհակալություն, ձեզ մաղթում եմ համեղ օր այսօր։ Դուք սուշի սիրում եք։ Հա։ Իսկ ինչ որ փաստեր գիտեք սուշիի մասին։ Հա։ Հիմա ստուգենք ձեր գիտելիքները, դեմ չեք։ Գնացինք, ես ձեզ մի քանի փաստ եմ ասում սուշիի մասին, իսկ դուք ասում եք ճիշտ է թե միֆ։ Հա։ Գնացինք։ Սուշին ճապոնական ֆաստ ֆուդ է։ Ну, ճապոնական Ֆաստ ֆուդ է, ճապոնական։ Ֆուդ չի։ Սուշին մատուցում են սոյայի սոուսի հետ միասին։ Հա, կարա լինի։ Սուշին անպայման մատուցում են հենց պատրաստման օրը։ Հա։ Սուշիի մեկ կտորը պետք է ուտել ամբողջովին։ Հա։ Եվ սուշին ուտում են միայն փայտիկներով։ Նայած մարդու հնարավորությունների։ Ում ինչպես հարմար է, հա։ В основном, հա։ Դե ինչ, շնորհակալություն։ Իսկ սուշիի լայն, թարմ տեսականին առաջարկում է մեր լավ գործընկերը Սուշի Զենը։ Ահա, խնդրեմ, ծանոթացեք Սուշի Զենի նոր տարբերանշանին։ Դուք էլ ծանոթացեք։ Իսկ հիմա ժամանակն է վայելելու սուշի։ Պատրաստ եք։ Պատրաստ ենք, բայց հիմա սոված չեմ։ Մի երկու օրից Հիմա որ տեսնեք սուշին կսովածանաք, գնացինք։ Հիմա սովածացաք սուշին տեսնելուց հետո։ Հա, շատ լավն էր։ Դե վայելեք։ Ես էլ նայեմ կողքից նախանձեմ։ Փաստորեն համեղ էր։ Դուք սուշի սիրում եք։ Ոչինչ։ Ես հիմա սուշիի մասին ձեզ մի քանի փաստ կասեմ, իսկ դուք ասացեք ճիշտ է թե միֆ, լավ։ Լավ է թե վատ է։ Լավ է թե վատ է, այդ մի կողմ, ճիշտ է թե միֆ է։ Հա, միֆ։ Հարցրեք։ Ճիշտ է թե սուտ է։ Ճիշտ է։ Հա։ Գնացինք։ Սուշին ճապոնական ֆաստ ֆուդ է։ Այո։ Սուշին պետք է պատրաստել հենց մատուցման օրը։ Այո, թարմ որ լինի, որ պրոբլեմներ չլինի, որտեվ ձկով է։ Սուշիի մեկ կտորը պետք է ուտել ամբողջությամբ։ Անպայման։ Որովհետև այտենց բռնում ես, ուրիշ ձև չես կարող ուտել, պատարագողովը չես ուտելու։ Ահա, բացի Են ուտում։ Դե, բացի դրանից ասեմ, որ նաև համային, այդ գամմայի համար Գամմայի համար, հա, տարբեր էլի։ Շատ ավելի ցանկալի է ուտել ամբողջությամբ։ Սուշին անպայման ուտում են փայտիկներով։ Անպայման։ Լավ, և սուշին միշտ մատուցում են սոյայի սոուսի հետ միասին։ Սոյային անպայման է, որտեվ համը լրիվ համադրում է։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեզ, դե իսկ մի վայրկյան, մի վայրկյան։ Ես արագ ասեմ, որ սուշիի լայն տեսականին առաջարկում է մեր շատ լավ գործընկեր Սուշի Զենը, ահա Սուշի Զենի նոր տարբերանշանը, և հիմա ուզում ենք ձեզ սուշի հյուրասիրել։ Բարի ախորժակ։ Նաև այսպես ուտել։ Իհարկե, ինչպես որ կամենաք։ Շատ լավն է։ Ահա, կպատվիրեք սուշի Սուշի Զեն։ Անպայման։ Նախ այսպիսի հարց, սուշի սիրում եք։ Այո։ Ես ձեզ կասեմ հիմա մի քանի փաստ սուշիի մասին, ստուգենք ձեր գիտելիքները։ Լավ, եթե համաձայն եք, ասում եք ճիշտ է, եթե ոչ, ասում եք միֆ է։ Փորձենք։ Գնացինք։ Սուշին ճապոնական ֆաստ ֆուդ է։ Ոչ։ Սուշին անպայման պետք է ուտել փայտիկներով։ Ոչ։ Սուշին մատուցում են միայն սոյայի սոուսով։ Ոչ։ Սուշիի մեկ կտորը ուտում են ամբողջությամբ։ Այո։ Եվ սուշին պետք է պատրաստել հենց մատուցման օրը։ Այո։ Շնորհակալություն։ Դե ես հիշեցնեմ, որ սուշիի թարմ համեղ տեսականին առաջարկում է մեր լավ գործընկերը Սուշի Զենը։ Խնդրեմ ծանոթացեք Սուշի Զենի նոր տարբերանշանին։ Դե ձեզ մաղթեմ բարի ախորժակ։ Հանգիստ վայելեք, համտեսեք եւ ասացեք համեղ էր թե ոչ։ Ես գիտեմ, որ համեղ էր, բայց ամեն դեպքում հարցնում եմ։ Ահա։ Ես մինչև այդ նշեմ, որ այսօր ինչ որ այնպես ստացվեց, որ շատ նման մոտավոր նույնների մեջ տեսք ունենք, շատ հաճելի էր։ Եվ լավ, ես համբերատար սպասում եմ։ Եվ Նշեմ, որ Սուշի Զենից շատ հաճախակի օգտվում եմ եւ միշտ թարմ առաքում ունեն իրենք ու շատ գոհ եմ, որը նույնպես այդ արդեն ապացույցն էր դրա ներկապայ։ Շնորհակալ եմ շատ, ես նույնպես շատ եմ սիրում Սուշի Զենի սուշիները։ Դե ինչ, ձեզ մաղթում եմ շատ հաճելի օր։ Առաջին հարցը, այ այսպեսին շատ արագ հարց ունեմ ձեզ։ Սուշի սիրում եք։ Շատ։ Հաճախակի եք համտեսում։ Բավականին։ Հիանալի է։ Կարծում եմ, որ լավ տեղեկացված եք սուշիից։ Ես ձեզ սուշիի մասին կասեմ մի քանի փաստ, իսկ դուք ասում եք ճիշտ է, թե միֆ։ Շատ լավ։ Գնացինք։ Սուշին ճապոնական ֆաստ ֆուդ է։ Ոչ։ Սուշին ուտում են միայն փայտիկներով։ Ոչ։ Սուշին մատուցում են միայն սոյայի սոուսով։ Ոչ։ Բարև ձեզ։ Սուշին պատրաստում են հենց մատուցման օրը։ Ոչ։ Այո։ Այո թե ոչ։ Այո։ Այո, ահա։ Եվ սուշիի մեկ կտորը ուտում են ամբողջությամբ։ Այո։ Շնորհակալ եմ ձեզ շատ, իսկ ես հիշեցնեմ, որ սուշիի թարմ, համեղ, գեղեցիկ փաթեթավորմամբ լայն տեսականին առաջարկում է մեր լավ գործընկերը Սուշի Զենը։ Ահա եւ Սուշի Զենի նոր տարբերանշանը։ Դե ինչ, եկավ ժամանակը համտեսել սուշի։ Սպասում էիք, չէ՞։ Հա, շատ։ Դե ինչ, ձեզ բարի ախորժակ, հետո կասեք համեղ էր թե ոչ։ Լավ։ Ես կսպասեմ, կսպասեմ։ Անմահական։ Այդպես էլ գիտեի։ Շատ շնորհակալություն, կպատվիրեք սուշիներ, սուշի։ Անպայման։ Ինձ կհրավիրեք։ Միասին կուտենք։ Հիանալի է, ես համաձայն եմ։ Պանդա, ողջույն։ Շատ ուրախ ես, հա, այսօր ոնց տեսնում եմ։ Պանդա, սուշի սիրում ես։ Լավ, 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 ինձ մի կեր, ինձ մի կեր, ես սուշի չեմ։ Ուրեմն, նայ ինչ ենք անում։ Ես քեզ սուշիի մասին մի քանի փաստ եմ ասում։ Եթե համաձայն ես, եթե գտնում ես, որ ճիշտ է, աջ ձեռքդ ես բարձրացնում, ահա, եթե սուտ է, ձախ ձեռքդ ես բարձրացնում։ Պայմանավորվեցինք։ Ահա, գնացինք։ Ուրեմն, սուշին ճապոնական ֆաստ ֆուդ է։ Սուշին անպայման մատուցում են սոյայի սոուսի հետ միասին։ Սուշին պետք է ուտել մեկ կտորը ամբողջությամբ։ Լավ, սուշին ուտում են միմիայն փայտիկներով։ Պանդա, կամ աջը կամ ձախը։ Ահա, լավ։ Եվ սուշին պատրաստում են հենց մատուցման օրը։ Շատ լավ, շնորհակալություն, պանդա, իսկ ես ձեզ հիշեցնեմ, սպասի, սպասի, չգնաս, միասին բան ենք ասում։ Սուշիների թարմ, մատչելի, լայն տեսականին առաջարկում է մեր լավ գործընկերը Սուշի Զեն ընկերությունը։ Ահա Սուշի Զենի նոր տարբերանշանը։ Պանդա, հավանում ես։ Պանդան հավանում է։ Իսկ քանի որ պանդան շատ մեծ է, եւ սուշի, չգիտեմ, կկարողանաս ուտել, պանդա, ես քեզ կկերակրեմ։ Լավ, կանգնի այստեղ, ոչ միտեղ չգնաս։ Պանդա, արի։ Ահա։ Համով էր, պանդա, համով էր։ Դե ցտեսություն արա։ Դե ինչ, հարգելի սուշիասերներ, այսօրվա համար այսքանը։ Չմոռանաք երեկոյան անպայման պատվիրել Սուշի Զենից թարմ եւ համեղ սուշիներ եւ իհարկե չմոռանաք մեկնաբանություններում նշել, թե արդյոք դուք գիտեիք այդ փաստերի մասին, թե ոչ։ Կհանդիպենք հաջորդ անգամ։ Ձեզ մաղթում եմ համեղ երեկո։